Քիչ առաջ ավարտվեց Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական խորհրդի նիստը, որին քաղաքական խորհրդի անդամներից բացի մասնակցում էին նաև մեր տարածքային կառույցների պատասխանատուները։ Նիստի սկզբում Գայիկ Սարուկյանի առաջարկով քաղաքորդի անդամները, падգամավորները, տարածքային կառույցի պատասխանատուները ներկայացրեցին իրենց տեսակետը, մեր իրենց դիրքորոշումը նախանշված համանդրական հանրաքվեի վերաբերյալ, որից հետո լսելով քաղաքորդի անդամների, տարածքային կառույցի պատասխանատուների տեսակետը, Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գայիկ Սարուկյանը ներկայացրեց իր քաղաքական տեսակետը, նշելով, որ Բարգավաճ Հայաստանը մշտապես կողմ է եղել ուղիղ ժողովրդավարության այնպիսի կարևորագույն գործիքին, ինչպիսին հանրաքվեն է, այդուհանդերձ մենք չենք կարող որևէ մասնակցություն ունենալ իրավական առումով խոցելի այս գործընթացին։ Ուստի և, հարգելի իմ գործընկեր լրագրողներ, ակնհայտ է նաև, որ այս գործընթացի հենց սկզբից իշխանությունը իրավական հարթությունից հարցը տեղափոխել է բացառապես քաղաքական հարթություն, խնդիրը վերածելով Սև Սպիտակի կործանարար հակամարտության։ Մինչդեռ Բարգավաճ Հայաստան կուսակցության համար մեր հասարակության մեջ ջրբաժաններ և բարիկատներ ստեղծելու գործելավոճը մշտապես եղել է անընդունելի։ Ժամանակն է վերջապես փակել հնի և նորի անպտուղ արճակատման այս էջը և մեր բոլորի հավաքական ներուժն ուղղել մեր երկրի և ժողովրդի համար առավել բարեկեցիկ ու բարգավաճ ապագա ստեղծելու գործին, և Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ջանք ու եռանդ չի խնայելու այս ամենը կյանքի կոչելու համար։ Ուստի և կուսակցության քաղաքական խորհրդի բոլոր անդամների, տարածքային կառույցների պատասխանատուների, падգամավորների միաձայն որոշմամբ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը չի մասնակցելու սահմանադրական փոփոխությունների հանրաքվեի անցկացման գործընթացին։ Շնորհակալ եմ։ Եկեք հորապեն, եթե դա Սևի և Սպիտակի բաժանարար գիծը, ինչու խմբակցությունը չմասնակցեց և իր քվեարկությամբ նաև չարտահայտեց իր այդ դիրքորոշումը։ Որովհետև ես նշեցի արդեն, ի սկզբանե հենց խորհրդարանում գործընթացները գնացին ոչ իրավական ճանապարհով, մենք նշեցինք, որ պատրաստ ենք և հնչեցրեցինք առաջարկ աշխատել խորհրդարանական մեծամասնության հետ այս գործընթացը իրավական դաշտ բերելու համար, սակայն մեր գործընկերները նշեցին, որ սա իրենց համար այո իրավական հարց չէ, սա իրենց համար քաղաքական հարց է, և նաև ամբողջ գործընթացը քննարկումների բովանդակությունից ակնհայտ դարձավ, որ խնդիրը կրկին Սևի և Սպիտակի դաշտում է, ինչը մեզ համար ի սկզբանե եղել է անընդունելի, և այդ իսկ պատճառով կրկնում եմ Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական խորհրդի որոշումը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը չի մասնակցելու այս գործընթացին։ Ոչ, ստեղծելով չեք խանգարում իշխանություններին, Տիկին Զորապյան։ Եվ դա ձեր մեկնաբանությունն է, մենք ասել ենք, որ հանրաքվեն որպես ուղիղ ժողովրդավարության գործիք մեզ համար մշտապես եղել է ընդունելի, մենք պնդում ենք մեր դիրքորոշումը, եթե հիշում եք նախորդ խորհրդարանում մենք քանիցս ասել ենք, որ նույնիսկ կողմ կլինենք Շվեյցարիայի օրինակով լրջագույն հարցերը դրել հանրաքվեի, բայց այս ողջ գործընթացը արդեն իրավական դաշտից տեղափոխվել է քաղաքական դաշտ, ինչպես արդեն նշեցի մեր հայտարարության մեջ, խնդիրը տեղափոխելով Սևի և Սպիտակի անպտուղ և կործանարար հակամարտության դաշտ, ուստի և կրկնում եմ, մենք այս գործընթացին չենք մասնակցելու։ Կարծում եմ, մեր ընտրողները, ընտրական քաղաքական խորհուրդը իր դիրքորոշումը հայտնել է, չենք մասնակցելու, ընտրական տեղամասում յուրաքանչյուր քաղաքացի ունի իր քաղաքացիական պարտքը կատարելու ազատ իրավունքը։ Ես նաև նշում եմ, որ սահմանադրական դատարան դիմելու իմաստ չեք տեսնում, քանի որ սահմանադրական դատանի շահագրգռված է։ Ես պիտի երկրորդ եմ Գագիկ Ծարուկյանի խոսքը, այդտեղ ավելացնելու բան չունեմ, շնորհակալ եմ։ Այսինքն իրավական այն հասկում ընդհանրապես որևէ այս թեմայով հարցազրույցներ։ Ես պատասխանեցի։ Ես հիմա, գիտեք, եկեք հիմա մենք հիմա ես բնականաբար մենք որպես քաղաքական ուժ գործընթացի տարբեր խնդիրների վերաբերյալ, եթե կլինեմ մտահոգիչ, խնդրահարույց, դրույթներ, գործողություններ, գործընթացներ, մենք չենք կարող մեր անձնական դիրքորոշումը չհայտնել։ Հիմա ես ներկայացնում եմ Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական դիրքորոշումը։ Հիմա եկեք արդեն, որ այսպես լինի, դուք ոնց կանեք, որ այնպես լինի, ոնց կանեք, ասում եմ,
Բարգավաճ Հայաստան կուսակցությունը այս ցամանադրական հանրակրվեի գործընթացին չի մասնակցելու։ Կարո՞ղ եմ ձեր առաջարկած լուծումը ո՞րն էր, եթե ոչ ցամանադրական դասարանը։ Ես պատասխանեցի արդեն այդ մեր առաջարկած լուծման վերաբերյալ Միքայել Մերկումյանը խմբակցության անունից իր ելույթում լսել է, ավել նշել է, ավելացնելու ոչինչ չունեմ։ Իրավական հարցը այդպես էլ չպարզաբանվեց։ Ես նշեցի արդեն իրավական հարցերը մնացին չպարզաբանված, խնդիրը իրավական դաշտից տեղափոխվել է քաղաքական դաշտ, վերած հանրությանը հերթական անգամ բաժանելով սևի եւ սպիտակի, ինչը մշտապես մեզ համար եղել է մերժելի եւ անընդունելի ուստի եւ հարգելի, սիրելի իմ գործընկերներ, այս գործընթացին մենք չենք մասնակցելու։ Բայց ասում եմ, որ խորհրդարանի երկրորդ ամենամեծ ուժը այս կարևորագույն քաղաքական գործընթացի ժամանակ պարապուրտի է։ Դա ձեր դիրքորոշումն է, մենք պարապուրտի չենք մատնվում, սա քաղաքական որոշում է։ Սա քաղաքական որոշում է չմասնակցել մի գործընթացի, որը ի սկզբանե դուրս է եղել իրավական հարթությունից։ Շնորհակալ եմ։ Ես պատասխանեցի արդեն այդ հարցին։